Ողջույն, այսօր անդրադարձի հյուրը Արցախի մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի ասպետ Պավլիկ Մանուկյանն է, բարև ձեզ, պարոն Մանուկյան։ Բարև ձեզ։ Պարոն Մանուկյան, սկսենք սահմանադրական հանրաքվեից, դուք այո եք ասելու, թե ոչ։ Առաջիններից մեկը ես եմ եղել, որ առաջարկում եմ բոյկոտը, որտեղ այս ժողովրդին չի կարելի այսքան տասնամյակներ շարունակ հիմարի տեղ դրնել, էլի։ Սահմանադրության ինչին այո և ինչին ոչ ասեմ, երբ այս սահմանադրությունը ամբողջությամբ պետք է նետել զիբիլիքսը։ Մի գալուց ինչ հավամ են զիբիլիքսի գործը, տեղակեք, թե չէ։ Անկեղծացած չէ։ Զիբիլիքսի շարունակությունն է։ Այսքան դուք դեմ եք, որ այդ փոփոխությունը լինի 7 հոգու տուն ուղարկելու մասին։ Իսկ կներ ինքը 8-րդն է դարել։ Փաշինյան մասն է, ախոսքը։ Պարոն Մանուկյան, դուք չեք թաքցնում ձեր քննադատությունը գործող կառավարող ուժից, վերջերս էլ լրատվամիջոցների հետ զրույցում հայտարարեցիք, որ ոչ մի բան չի փոխվել։ Հիմա փորձեմ հակադարձել, Սերժ Սարգսյանը դատարանում է մի բան, որ մոտ 2 տարի առաջ ուղղակի ֆանտաստիկայի ժանրից էր, կլիներ, որ Սերժ Սարգսյանը դատարանի առաջ կգանգներ, հիմա փոխվել է, թե չի փոխվել։ Դուք ծավրում եք երևի։ Լավա, դու գանքի հաշվով չեն կարծում, նախ վաղուց Սերժ Սարգսյանը, չգիտեմ, որ 3-րդ բանտաճաղի հետևում պետք է լիներ։ Եվ պատկերացնում եք, նույն հանցագործը, ոչրագործը, ծաղրանքով ասում եմ իմ սիրելի ժողովուրդ։ Ես հիմա ամենևին էլ չեմ զարմանա, եթե նույն ծաղրանքին, ասենք, թալյաթը կարող էր ենթարկել մի ողջ ժողովրդին, կոտորելուց հետո սիրելի հայություն կարող էր, նա կարող էր նույնիսկ ներողություն էլ խնդրել, իսկ այս ոչրագործը ընդհանրապես այդ մասին չի էլ խոսում, ծաղրում են մի ողջ ժողովուրդ, և դրա պատճառով է, որ, չգիտեմ, հազարամյակների, տասնյակ հազարամյակների պատմություն ունենք, բայց 10 միլիոն բնակչություն չունենք, թե ինչպես ենք դիմակայում, թե ինչպես ենք ապրում, թե ինչպես ենք պայքարում, նման ոչրագործների արդյունքում է, արած գործերի արդյունքում է, որ այս ազգը չի բարգավաճում և չի, մեկը երկուս չի դառնում, սա ծաղրանք է։ Պարոն Մանուկյան, ակնհայտորեն ինքը ուզում էր ակնարկել, որ իրեն, այսպես ասած, քրեական հետապնդման է ենթարկում Արցախի հարցում հնարավոր խոչընդոտ լինելու համար։ Անուշիկս, Արցախի հարցում պետական դավաճանություն է կատարվել, առնվազն պետական դավաճանի հոդվածը պետք է խոսել, խոսում են ապրիլյան քարորիայի բացահայտման մասին, չի լինելու այդպիսին, այն 136 նահատակների մասին բացահայտում չի լինելու, պետական դավաճանության մասին խոսք լինել չի կարող, և այդ ոչրագործ, երբ խոսում է մեր հայրենիքի սրբազան տարածքների մասին որպես անպիտանող և դեռ ինչ-որ մի հատ բրիգադիրի վրա հոդված դրել, ցանկացած բրիգադիրի վրա կարելի էր այդպիսի մի հոդված դնել։ Իդեպ ասում են սագագողության հոդված։ Այո, սագագողության, ավելի ճիշտ կլինի այդպես ասել, սագագողության, և սա մենք համարում ենք ինչ-որ փոփոխություն, սա կապիկություն է։ Ինչու է այդ կապիկությունը տեղի ունենում Հայաստանի Հանրապետության։ Որտեղ հերթով ոչ մեկ չպատասխանեց, Լևոն Կույր առաջինից առ այսօր պատասխանատվության առաջ չկանգնեց, հերթով մեկ ավիրեց, տվեց մյուսին, այն մյուսը շարունակական այրս, մինչև այսօր։ Պարոն Մանուկյան, Նիկոլ Փաշինյանը վերջերս պատասխանելով հարցին, թե իրեն դուր է գալիս արդյոք Սերժի կոստյումը, թե ոչ, ասեց, ասեմ, թե որ տարբերությունը իմ և Սերժի կոստյումների, դա այն է, որ նրա կոստյումը թափեր տալիս միլիոններ էին թափվում, իր կոստյումից ոչ, դուք համամիտ եք։ Ամեն դեպքում երկուսի վրայից էլ նույն փնթիության հոտն է գալիս։ Հիմա խնդիրն այն է, որ նրանք ուզում են դերձակին սեփական աշնորհել, այսինքն կոստյում կարող պատվիրողի մասին չի խոսքը գնում, այլ դերձակին, և դերձակի համար էլ գնում ենք մենք հանրաքվեի։
Ինչ ենք արել։ Եթե մի երկրի ղեկավար խոսում է զինվորների բանակի մասին, տոկոսային հարաբերությամբ զոհերի մասին, սա խայտառակություն է։ Մի հատ փնտիր ֆերմերային տնտեսության ղեկավարը կարող է այդպես խոսել։ Ինչ առաջընթացի մասին է խոսքը։ Կատարյալ խապկանք։ Արտաքին տեսքից ցույց է տալիս անկառավարելի քաոս, բայց եթե ներքինին մի բանի կպնում է, շատ արագ արտագանքում են։ Դանդաղ տանում են տարապյալ մահի ժողովրդին։ Էլ չեմ ասում բարոյազրկությունը, համար առաջի կետում է կանգնած, ամեն առումով։ Ինչի մասին է։ Ինձ համար ոչինչ տարբերություն, բաց այդ կոռուպցիա, թե ներքին կոռուպցիա։ Սա էլ բաց այդ է թալանում, բայց նա բթամիտ նախարարների մեկը մյուսին այդ շքերթով պարգևատրումները։ Ա, Բագրատյանը դա անվանում էր գանձագողություն պետական բյուջեից, ասում էր, ասում է, գնացեք, վերցրեք, գնացեք, ինչ պետք է վերցրեք։ Ես չգիտեմ, ինչ կարելի անվանել, բայց վերջին 1-2 տարում ոսկեղենիկ հայերեն ես դարձրել ենք, չգիտեմ, պարսավանքի, նզովքի, նույնիսկ անկախ սեռից հայոյանքի, ես ինչ սարսափելի վիճակի հասցվեց, որ այս հոգեբանական, այս, չգիտեմ, բարոյական ցավի նկարագիրը, որ ժողովուրդը կարողանա նկարագրել, էլ սա ողբ է, չգիտեմ, բաց այդ… Տեսեք, դուք խոսում եք պարգևատրումներից, իդեպ մենակ մի փոքր հատվածի մասով հաշվարկել էին 33 միլիոն դոլար անցած տարվա ընթացքում մի քանի նախարարների մասով, մյուս կողմից մենք տեսնում ենք, որ ծննդատներ են փակվում շրջաններում, մենք տեսնում ենք, որ հիմա այսօր կարդացի, որ ռազմական հոսպիտալ կա, դա են ուզում միացնեն, միավորեն, սա ուր է տան, ինչու են այսպես օպտիմալացնում եւ այլն։ Գիտեք, ժամանակի շուտ օպտիմալացում, օպտիմալացման վերջը պետք է լիներ, այսինքն իշխանության արտահայտող, իշխանության դեմքն արտահայտող բանը, ուղղակի նրանք չպատկերացրեցին, որ ասենք Նիկոլ Փաշինյանի օպտիմալացված դեմքը ներկայացնելը հայ ժողովրդը չի կարող հանդուրժել։ Այսինքն ցեղասպանության այն ձևը, որ ճարել են, հիմա դա տեղահանություն կլինի, չգիտեմ, արգելանք աճի, ծննդի, ոչ ցեղասպանության հարյուրավոր ձևեր կան։ Այս ձևը խեղ կատակության մի ձև, ծաղրանքով, մի կողմից ցույց է տալի, իբր թե արդյունք կա, ու խոսքով է ցուցադրվում, ոչ թե գործով։ Տեսեք, նպավորությունը, որ նաև փորձում է ինչ-որ քննադատական, ինքնակնադատության տպավորություն թողնել, մասնավորապես երեք այցելել էր քաղաքացիներին, հարցրեց, ինչ է ձեր կյանքում փոխվել, ասացին, որ թոշակը 5000 դրամով բարձացել է, այսպես նկատեց, որ փաստորեն ոչ մի բան չի փոխվել։ Նաև այս շփումները ակտիվ քաղաքացիների հետ դուրսեցել եւ այլն, դուք մի առիթով Աբու Հասանի մաշիկներն էիք բերել, բայց նաև արևելյան հեքիաթներից մեզ հայտնի, որ սիրում են շփվել ժողովրդի հետ։ Հա, Աբու Հասանի մաշիկներն էլ է սիրում շփվել ժողովրդի հետ։ Հնարուճած չկար, ոնց է նետում են, նորից հայտնվում էր և սխալ տեղում էր հայտնում։ Ժողովրդին չի կարելի հետ ծաղրել, սեր նայել բան է, ամեն մի սեր մի հատ խորը տառապանք է պահանջում, զրկանք, զոհաբերություն է պահանջում։ Սա ուղղակի ծաղրում է ամբողջ մի ժողովրդի։ Եվ ցավում են, որ գիտեք ինչի մասին համար։ Երբեմն ինձ դիմում են հետևյալ ձև, թե դու ազգային չես այնքան այն առումը, որ ասենք ելույթներ ես ունենում ռոբի սայտերով կամ չգիտեմ կանալներով, կամ չգիտեմ Սերժիկի, կամ չգիտես Միշիկի, լավ, ամեն ինչը բաժանել են, ես որտեղ պիտի իմ խոսքն ասեմ, հասու խոսքս իմ ժողովրդին, ես ինչպես վարվեմ, շատերն ասում են, որ եթե դու Նիկոլի կողքին չես, ուրեմն Ռոբի կամ Սերժի կամ չգիտեմ, կամ եթե նրանց դեմ չես, ուրեմն Նիկոլի կողքին ես։ Նաև Նիկոլ Փաշինյանը ինքը ասաց, չէ, ովքեր որ կլինեն նվիրյալներ, ովքեր ազգի դավաճանը։ Ես հետևյալն ասեմ, ես չեմ կարող կանգնել ոճրագործի կողքի, ցեղասպանի կողքի, որից ցեղիսը կոտորել, որը ցեղիսը կոտորել։ Ես չեմ կարող կանգնել այնպիսի մի
ուրացողի, հատկապես ազգուրացի, որը Լևոն, որի ձեռքերով Լևոն Հայրապետյան է գնացել, հիմա կապչունի անտարբերությամբ, թե ուղակի, թե անուղակի։ Ես Բաքոյից խորշում եմ զուտ այդ առումը, որ մի հատ ձայն չհանեցին այդ օրվա իշխանությունները, առավել ևս։ Չէ՞ որ մի հատ Լևոն Հայրապետյան ավելին առեր, քան թե ասենք 100 հատ նման ստահակները, որպես մարդկային առումը։ Հարյուրավոր մարդկանց երջանկություն էր տվել, երկիր էր շնացնում։ Այսինքն, ես չեմ կարող կանգնել մի ազգադավ, ազգուրած ցեղասպանի կողքին, որի ձեռքերով Հրաչ Մուրադյան է սպանվել, կամ չգիտեմ, այն հարյուրավորները չթվարկեմ։ Հիմա եթե ես ասում եմ, որ սա էլ նրանց շարքին է պատկանում, ինձ անպայման պետք է դասեն, ոչ, ես իմ երկրի զինվորն եմ, որը 30 տարի ոչինչ չի խնայել և չի էլ խնայելու իր ժողովրդի համար։ Հիմա թե սրանք կապիկության ինչ ստատյաներ կանցնեմ և ինձ նմաններին խաբելը բացարձակապես անհնարին է։ Ես այն տեսակը չեմ, որ կարող եմ վայ ծափահարեմ, որ զինվորին տրոսիկ մայկա են տվել կամ չգիտեմ։ Ոչ, դու իմ զավակին բեր տուր, ինձ կարկատած շորերով բեր տուր, թող վրան էլ տրոսիկ մայկա չլինի, թող իմ հաղթանակած իմ տղան տուն գա։ Իհարկե, կան մարդիկ, որոնք կամ կրթությամբ այդ չեն, կամ էությամբ այդ չեն, կամ իսկապես այդ չեն, որ կարող եմ վարվել այնպես, ինչպես որ վարվում են առ այս պահ, բայց միևնույն է, ես անցել եմ բոլոր տեսակի կեղտաջրերի միջով և մաքուր եմ դուրս եկել, այնպես որ վստահենք, որ այս կեղտաջրերից էլ ենք պատվով դուրս գալու, անկախ նրանից, թե ինչ կասեն, ինչ չեն ասի, միևնույն է, պայքարը պահանջում է այն, ինչը որ ես ազգայինս, ազգս, եթե մի տեղ չի լինելու, իմ ազգս, ապա ես երկագունդը համարում եմ որպես մի հատ փուչիկ, ինձ ամենևին էլ պետք չէ, այնտեղ, չգիտեմ, ստամոքսով մտածող մարդիկ կարող են այլ կետ մտածել, չգիտեմ, բայց ազգային արժեք, ազգային համակարգ, համարժեքին բան պահանջող տեսակս, հարկասու դեռ գոյություն ունի, և իհարկե, սահմանադրության մեզ հանրաքում է, սա բաց այդ խեղ կատակություն է, որը ամենևին էլ ժողովուրդը պետք է ռեակցիա չտա։ Եվ պատահական չէ, որ ինպես մտածողները դյուրավոր են։ Պարոն Մանուկյան, տեսեք, Սասնածոռեր կուսակցությունը պարբերաբար հայտարարում է անցած տարվա դեկտեմբերից սկսած, որ ավարտվում է այն ժամանակաշրջանը, երբ իրենք աջակցում են Նիկոլ Փաշինյանին, և վերջերս նույնիսկ Ժիրայր Սեֆիլյանը շատ կոշտ հայտարարություններ արեց։ Ձեր կարծիքով հնարավոր է մի պահ, որ ճիշտ է, դուք Սասնածոռերի հետ այլևս կապ չունեք, բայց ճանաչելով այդ մարդկանց, որոնց հետ ճանապարհ եք անցել, դուք կարծում եք, որ հնարավոր է նրանք ապստամբեն Նիկոլ Փաշինյանի դեմ։ Ճիշտ ասած, ես բավականի ժամանակ արդեն առնչություն ունեմ Սասնածոռերից շատերի հետ, կուսակցության հետ առավել ևս բացարձակապես, Ժիրայր Սեֆիլյանի հետ կալանավորումից հետո բացարձակապես կապ չունեմ, բայց մի բան ա ինձ համար զարմանալի, որպես կուսակցություն այդպես չեն վարվում, մինչև կեսօր աչակցում են, կեսօրից հետո կենակցում են, շատ արժանի են իրար, էլի, երկուսն էլ իրար տեղերը շուտ փոխելով, բաց հայտում ալնելու, շուտով մեկը լինել է գալու այն օրը, երբ որ մենք ունենալու ենք ազգային իշխանություն։ Ուղղակի Սասնածոռերի մեջ ափսոսում եմ այնպիսի տղաներ կան, որոնք ազգային արժեհամակարգի ձևավորման վրա մեծ լուրջ ազդեցություն կարող են թողել, էլի։ Պարոն Մանուկյան, իսկ դուք չեք կարծում, որ եթե հանկարծ էլի քննադատության դոզան չափաբաժինը ավելանա, հնարավոր է նորից գնա հին սցենարով և Սասնածոռերին, այսպես ասած, փակեն այդ թվում նաև ձեզ։ Աչքիր, ես մի անգամ չեմ ասել, երկուս չեմ ասել, 100 անգամ էլ չեմ ձլանա ասել, ես թքած ունեմ նրան ցանկացած որոշման վրա, ընդդուտ մինչև դնտակահարություն, ես թաքնվելու, քողարկվելու այն տեսակը չեմ, որ ես վախենում եմ ու կթաքնեմ կամ չգիտեմ յամանգիրի, անկախ նրանից, ես հետ արել եմ իմ ժողովրդի առջև, իմ պարտականությունը ժողովրդից առաջ կատարելու, և կատարելու եմ, անկախ նրանից, ինչ կորոշեն Սասնածոռերը, ինչ կորոշեն, չգիտեմ, մյուս
չանգալներն ու կերիկները, այն ամենևին է չի որ բանանում։ Ես իմ տեսակետն ունեմ, կյանքի հանդեպ իմ պատկերացում ունեմ, ազգիս առաջ իմ խնդիրն ունեմ, և այդ խնդիրը կատարելու նպատակն ունեմ։ Հիմա ես ինչ բանտերով, թուրքական բանտերն չեն կարողացել վախեցնել, սրանքով են ցրան մոզիները, որ փորձեն ինձ վախեցնել, չգիտեմ ինչից։ Ո՞վ եք դուք։ Հիմա շատերն էլ ասում են, եթե այդպես չէ, Նիկոլ Փաշինյանը եկավ, ձեր կյանքը փրկեց։ Նիկոլ Փաշինյանը թող իր կյանքը փրկի։ Որ չի կարողանում կողնորոշվել, թե ինքը ինչ տեսակի նպատկանում։ Ինչքան այլասերված կա, բերես լսեց իշխանության։ Եվ հետ էլ ասում եք, մարդ չունեն, բան չունեն, կադրեր չունեն։ Պան Մանուկյան, մի այսպիսի հարց տեսեք, նախ Փաշինյան Ալիև հերոստա բանավեճի վերաբերյալ, բոլորը բավականաչափ խոսել են, կոնկրետ ձեզ, դուք ինչ կարող եք ասել դրա հետ, հատկապես ինչ է դուր չի եկել, դատելով ձեր դեմ։ Չի, կարճ կասեմ, որ շատ թույլ էր Հայաստանի Հանրապետության պետության առաջի դեմքը ներկայացնողի համար, ես համարում եմ ոչ թե թույլ, այլ նաև ողբերգություն էր, չեմ անդրադառնալ։ Շատ լավ, և տեսեք, այս ընթացքում կյանքից հեռացավ Գյորգի Կուտոյանը, որը Սասնա ծռերի ժամանակ խոսվում էր, որ երբ որ հայտնի դարձավ այդ ուրեմն նրա մահվան մասին, առաջին շեշտադրումները արվում էին, որ նա եղել է ԱԱՑ ղեկավար ապրիլյան պատերազմի ժամանակ, Սասնա ծռերի ապստամբության ժամանակ։ Ինչ կարող եք ասել կոնկրետ Սասնա ծռերի ապստամբության մասով, նա կարող էր տիրապետել տեղեկատվության, որը օրինակ հանրության համար ընդունելի չլիներ, ցանկալի չեն բացառում, բայց այն որ գրագետ էր եւ խելացի էր, ափսոսում եմ, վերջապես մի հայ գնաց, որը իր օգտակարության բանով կարող էր ազգանպաստ լինել, եւ գնաց, գիտես ինչ ձեւ, էլի վարկաբեկված, էլի խայտառակված, էլի չգիտեմ, բախառակված, խնդրահարական հետեւյալներ, որ իհարկե նա եղել է պապացույմ եւ զրուցի եղել եւ այսքան շփվել եք իր հետ։ Շփվել եմ, ես անձամբ ինքսել եմ շփվել, հարցազրույցներից մեկում առաջարկել եմ այդ մասին, բայց ափսոս է, որ այդ անպտուղ եղավ, հասկանում եք, որ քաղաքական առումով եմ ասում անպտուղ եղավ, իր իմացությունը Հայաստանի Հանրապետության եւ այդ ժողովրդին ծառայեց, եւ այդ կարգի տենց խժռելով ԱԱՑ-ն, ինքը իրեն խժռելով, իր կադրերին խժռելով գնում է առաջ։ Իսկ Սասնա ծռերի մասով իհարկե որոշակի բաներ, ինքը ոչ թե որոշակի, այլ կարևոր բաներ նա ոչ միայն Սասնա ծռերի մասով, ընդհանրապես ավտակին հետախուզությանը բավականների ցանցին, չէ՞, շատ բաներ էր նա տիրապետում, նաև այնտեղ չէ՞ որ այդ ապրիլյան դավադրությունների մասով, ինչ որ ես միշտ ասել եւ ասում եմ, նա շատ բան էր տիրապետում, եւ հիմա մի տեսակ կար լրություն, կար եւ չկա։ Իդեպ քաղաքական մահերը ոնց որ թե շատացել են, չէ՞, նա հայտարարություն։ Դե բնականաբար են Աշոտին այնտեղ տրակցրին, այն նմանին, ինչ Հայկին։ Ստեղ ինքնաբանա, տարածական ինքնաբանակում էլ ամենապատերժան եւ պատասխան չտալու բանը ինքնասպանության մեթոդն է։ Իդեպ ես սենց տեսակետը բանակի հետ կապված, որ այդ ինքնասպանությունների պատճառը, որ խաղում էին, դուք լսել եք։ Եթե դուք այդ կան լսել եք, մենք մի քիչ էլ ավելին ենք լսել։ Պարոն Մանուկյան, Արցախում դուք պաշտպանում եք Սամվել Բաբայանին, դուք եք հայտարարել, որ ընտրություն է կեղծելը կլինի մեծագույն դավաճանը։ Կան այդպիսի նախադրյալներ այսօրվա օրով, որ ինչ-որ կեղծիքների կամ այլ բաների գնալու։ Առ այս պահը չկա, ես երկու օր առաջ եմ եկել Արցախից, Սամվել Բաբայանի անդամ հանդիպել ենք, զրուցել ենք, ես ինքս եմ ողջունել Մաս Իսմայելյանի և Սամվել Բաբայանի համագործակցությունը, եւ վստահ եմ, որ Արցախի, այսինքն ինչքան որ շփվել եմ, հասցրել եմ շփվել արցախցիների հետ, բոլորն էլ
անխտիր փոփոխության կարիք են պահանջում, զգացվում է առելի մեծ փոփոխության կարիք, եւ այս երկուսի համադրությունը շատ ոգևորող է բոլորն էլ ժողովրդին։ Ինչ տարբեր աստիճանի մարդկանց հետ եմ շփվել, ընդ որում նաեւ Բարսաշյան աշչանավոր մարդկանց հետ, բոլորն էլ ողջունել են, այնպես որ Բաբայան Սամվելը, որ հայտարարել է, որ Արայիկ Հարությանը երբեք չի լինելի, չի լինելու Արցախի նախագահ, ղեկավար կազմում, դա փաստ է, քանի որ ինքը պահանջված անձև Արաբաղում, ես շատ լավ պատկերացում ունի արցախցու պահանջելք, պահանջված անձև, ես վստահ եմ, որ ունենալու ենք գոնե այս մասով հաղթանակ, այսինքն խորհրդարանում մեծամասնությունը լինելու է Բաբայան Սամվելի կուսակցությունը, իսկ նախագահ մենք տեսնելու ենք Մաս Իսմայելյանին, որովհետև երկուսին էլ անձամբ ես ինքը շատ լավ ճանաչում եմ և վստահում եմ, երկուսն էլ պետք են։ Իսկ ձեր կարծիքով, ձեր գնահատմամբ Երևանը ունի այնտեղ տեխնացու։ Իմ կարծիքով ինչքան որ ես տեսնում եմ, որովհետև իշխանությունը այստեղ մեթոդներով է շարժվում, նախկին մեթոդներով կաշար, թողերով, չգիտեմ, տարբեր տեսակի սատարում են Արայիկ Հարությանին, իսկ եթե հանդուրժում են այդ բացահայտ կաշարքը, ունեմն այնպես է, Բաբայան Սամվելը ասած, որ վերջին օրը կան, նստեն, տեսնեմ, որ տեսեք, կերտիկ տեղի չի ունեցել, կերտիկն հիմա արդեն տեղի ունենում է, իդեմս ընտրակաշարքի։ Կա Ղարաբաղում ընտրակաշարք։ Այո, իհարկե կա, իհարկե կա, բայց միևնույն է, քանի որ արցախահայությունը շատ լավ գիտակցում է, որ վերջապես կանգնել ենք մի փուլի առաջ, եթե չզարգանանք, առաջընթաց չունենանք, մենք անցնելու ենք հակառակորդի երախով, իսկ տասնամյակներ շարունակ, որ չենք բարգավաճել, մեկը երկուս չի դառել, դա բոլորս էլ պարզ տեսնում ենք, եւ նույնիսկ աճի տեսանկյունով ենք տեսնում, Արցախցին էլի, Արցախցու մոտ էլ հրամայական առաջացել, որ պետք է այս վիժվածքների ձերբազատվի։ Շատ լավ, պարոն Մանուկյան, և վերջին հարցը, դուք հայտարարում եք, որ ուրեմն ժողովրդին այս վիճակից հանելու միակ ճիշտ ճանապարհը ազգայնական ուժերի համախմբումն է։ Այո։ Դուք անձամբ ինչ-որ քայլեր կատարում եք այս ուղղությամբ, և ում եք պատկերացնում այդ առանցքում, և ինչ գործնական բան է արվում այդ ուղղությամբ։ Իհարկե, երիտասարդների հետ առնչություն ունենք, որոնք համախմբում ենք, որոնց հետ աշխատում ենք, որոնք հստակ պատկերացում ունեն ազգային արժեքների թե անցյալ, թե ներկա, այսինքն ազգային արժեքներ կոչված են նաև այնպիսի գանձ են, որ ժամանակից շատ նուրբ փրկելու կարիք են, բարձր մասնագիտական կրթությունների տերտվաներ են, շուտով ես մենք որ ասում ենք բոյկոտ, սա նաև մեր տեսակետն է, մեր տղաների մենակ հիմը չէ, շուտով մենք հայտարարության հանդես կգանք, և գործնական դաշտում արդեն մեր տեսակետները ժողովրդին մատուցելու և նրա հետ համարժեք քայլելու, համադրելու գործնական պլաներ ներկայացնելու, այնպես որ առանց ազգայինի ինչ էլ որ անենք, այսինքն դրսից թելադրված, ասել ենք այն աստիճանի, որ չգիտենք, սորոսականները մտնում են խորհրդարանում կամ չգիտենք կառավարությունում, իրենց ոստիկանությունում, իրենց չեմ հասկանում, Սորոսս ո՞րն է, այսինքն ամերիկյան գործակալական ցանցն, ինչպես կարող է ամերիկայի պես պետքերը զորտերությունը մի հոգու վրա ինչ որ արտաքին բան թելադրել, այսինքն դրել են էլի մուկ ու կատու խաղալու տարբերակն են առաջարկել, չկա այդպիսի բան, հա ամերիկյան հատուկ ծառայությունների ծրագիրն է, որ պետք է կանխել ազգայինի շնորհիվ, ազգայնականների շնորհիվ, ես որ շուտով կլսեք ձայնը, կլսեք
Բայց ու մենք չէլ ծանրաբերված ենք այն առումով, որտեղ ասենք Արցախ, դատարան, չէ, առողջականի խնդիրներ, ասենց հլը որ ձգում ենք, չգիտեմ ինչ որ գծենք էլ։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, վստահ եմ, որ կձգեք դեռ շատ երկար։ Ես շնորհակալ եմ Անուշյան։ Հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ Անուշյան։Հալանի վերադարձը չի կարող լինել պետության գլխավոր խնդիրը։ Ոսկորի պես կոկորտներին կանգնելու է, չեմ թույլ տալու։ Սերժ Սարգսյանը 2008 թվականի զավթել է իշխանությունը, իսկ Ռոբերտ Քոչարյանը դրան նպաստել է։ Սերժ Սարգսյանի ագահությունը, իր առավելապաշտությունը բերեցին Հայաստանի հեղափոխության։ Իշխանությունը սա էր ուզում, ընդդիմությունը նա էր ասում, երկուսներ գլուխները պատով են տվել։